Բարի երեկո, Տիկնակ եւ պարոնայք, հայկական երկրորդի եթերում Պրոֆակտն է։ Դեպի ազատություն գնացող Թավշյա ճանապարհին ամենաշատը ու ամենաարագ տարբերակով կողպեքներ ու կապանքներ ստեղծվեցին 4-րդ իշխանության համար։ Ազատության ճանապարհի առաջին զոհերը դարձան հենց ազատ խոսքն ու ազատ մամուլը։ Սկսած օրենքներից, դատական քաշքշուկներից, լրատվամիջոցներ փակելուց մինչև վտանգված սահմանային հատվածներ ժուրնալիստների մուտքը արգելելը։ Զավեշտ, լրագրողով պարտավոր է իր աչքով տեսածը փոխանցել հանրությանը, դարձավ պատերի տակ լսածը փոխանցող։ Քաղհասարակություն հորդորջվող անհայտ ֆինանսավորմամբ կազմակերպությունների ղեկավարների դրոնները չթույլատրվող տեղերում ազատ կարող են շրջել, իսկ տասնամյակներով հայկական մեդիադաշտում գործող լրագրողների մուտքն արգելվում է։ Ատելության խոսքի ու անեծքի ամենամեծ չափաբաժինը հենց լրագրողներն են ստանում։ Ինչ է սա նշանակում, որ երկրներում կարելի է հանդիպել նման օրինակների, ինչպես չկորցնել 4-րդ իշխանությունը եւ ինչու ստեղծվեց նոր հասարակական կազմակերպություն։ Այս թեմաների, ինչպես նաեւ նախատեսվող հակակայլերի մասին Պրոֆակտի տաղավարում զրուցելու ենք Բագրատ Մովսեսյանի հետ։ Բագրատ Մովսեսյան, պատմաբան, լրագրող, ռազմաքաղաքական վերլուծաբան, աշխատել է Panorama.am, Այսօր.am, Novosti Armenia, Regnum, Novaya Vremya կայքերում, հայ զինվոր թերթում։ Արևելքի երկրների մշակութային կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ, նորաբաց հանուն 4-րդ իշխանության հասարակական կազմակերպության նախագահ, պարգևատրվել է Վազգեն Սարգսյան մեդալով։ Նորից բարի երեկո, պարոն Մովսեսյան, շատ շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ 2018-ից սկսած, դրանից առաջ էլ գուցե, բայց 4-րդ իշխանության հետ կապված այսպես շատ ընդգծված մի ծրագիր կարծես իրականացվի, լրատվամիջոցներ փակելուց մինչև ամենատարբեր օրենքների մշակում, նույնիսկ գովազդային, հա, օրենքների փոփոխություն, որի պատճառով ֆինանսական խնդիրների առաջ են կանգնում լրատվամիջոցները, դատական քաշքշուկներ եւ վերջին օրերի, վերջին ժամանակների, այսինքն ամիսների 1 տարվա ամենամեծ իրադարձությունը, լրատվամիջոցների մուտքը շատ կարեւոր հատվածներ Հայաստանի Հանրապետության ըստ փակվածը։ Դուք աշխատում եք երկար տարիներ շատ տարբեր նաև միջազգային լրատվամիջոցներում, ինչպես եք գնահատում, կամ սա նկատելի է, կարելի է ասել սա արդեն արշավ 4-րդ իշխանության դեմ։ Ողջույն, շնորհակալություն հրավերի համար։ Եթե մենք համատենք մինչև 18 թվականը, 18 թվականից հետո մենք միանշանակ տեսնում ենք էական տարբերություններ եւ ոչ երկի օգուտ ոսկե ազատության եւ ոչ օգուտ տեղեկատվության ազատ ձեռքբերման եւ ընդհանրապես նրա տարածման, որովհետեւ եթե մենք նայենք միջև 18-ը Հայաստանի կոնե մասշտաբներով, մենք կնկատենք, որ բազմաթիվ միջազգային կառույցներ գալիս էին Հայաստան, դիտարկում էին լրատվական դաշտի անկախությունը, տալիս էին գնահատական եւ հետո տարբեր միջազգային կառույցներում փորձում էին իշխանություններ հաթաթել, թե այդ ինչա ձեր մոտ, թե սահմանապակում են, դուք չունեք ազատ մարմուլ, դուք չունեք ինչ-որ ազատ տեղեկատվության հնարավորություններ։ Հիշում եմ, որ քանի կազմակերպություններ կային, չեմ ուզում հիշատակեմ, հիմա էլ են աշխատում, որ մրցանակաբաշխություններ էին անում, ինչ-որ հակա մրցանակներ էին տալի, բաց, փակ, կողպեքներ եւ ամեն ինչ էր, իսկ 18-ից հետո ստացվեց այնպես, որ ձևավորվեց լրագրողական էլիտար տենց մի հատ խմբակ, ընդ որում այն լրատվամիջոցները, որոնք իբր մինչեւ 18-ը իրանց իբր ոտնարում են իրանց իրավունքներին, բայց սահմանափակում է, այսօր հակառակ եղավ, ռիվերս եղավ եւ այո, այսօր մենք կարելի ասել, չունենք այն իրոք խոսքի ազատությունը, ունենք շատ խիստ սահմանափակումներ եւ դա անդրադարձավ վերջին 2-3 ամիսների կապված Սյունիքում դեպքերի հետ, եւ որ մենք լրագրողական համայնքով նախաձեռնեցինք ստորագրահ հավաք, հնտրելով ընդհանուր 5 գերատեսչություններին, որպես իրանք թույլատրեն մեր մուտքը Սյունիք, բնականաբար ապահովելով տեղեկատվության անվտանգությունը, ազգային անվտանգությունը, ամինչով, որպեսզի նույնիսկ եթե իրանք պետք կներ, նույնիսկ դիտարկեին, թե մենք ինչ ենք նկարանել, ոնց ենք նկարանել, մենք պատրաստ էինք նույն դրան։ Մենք դիմեցինք անձամբ վարչապետին, մենք դիմեցինք ոստիկանություն, պաշտպանության նախարարին, Արգոս նախարարին, բայց այն վաղ հիշում եք
գնաց պաշտոնից, պաշտպանության ԱԱԾ-ին դիմեցինք, ինչն էր հետաքրքիրը, քանի որ դա ոչ թե կազմակերպություն էր, այլ անհատների ստորագրավակ, և ես էի որպես նախաձեռնողներից մեկը հանդես եկել ու մենք ենք արեկա, իրենք եկ բերին նամակները իմ հասցեին և միայն կառավարությունից մենք ստացանք նամակ, որ ձեր նամակ ընդունվել է և վերահասցավորվել է պաշտպանության նախարարություն, նամակը եկել է պատասխան, այսինքն եթե մենք դիմել էինք մայիսի 21-ին, նամակը եկել է արդեն հունիսի 16-ին, հաստացի։ Ես ներողություն եմ խնդրում, պարոն Մովսեսյան, որպիսի բոլոր նրանց համար, ովքեր այս ընթացքին լավատեղյակ չեն եղել։ Ըստ էության, մայիսին, հենց այն օրերին, երբ ադրբեջանական զինված ուժերի բավական մեծ ներկայացուցիչներ Հայաստանի արդեն սահմանում էին, լրագրողները գրանցված և Հայաստանում գործող լրատվամիջոցների նաև հնարավորություն չունեին տեղում լինել և իրենց տեսածը հաղորդել։ Եվ այդ ժամանակ հենց լրագրողական համայնքը, դուք ձեր նաև նախաձեռնությամբ և մի քանի լրագրողների ստորագրահավաք կազմակերպեցին, որպիսի թույլ տան, այսինքն պատասխանատվություն ունենալով, նշեցիք, որպիսի հանկարծ երկրին ի վնաս որևէ բան չի հեռարձակվելու, բայց հնարավորություն ունենան տեղում լինել։ Ձեր նամակի պատասխանը հունիսի, այսինքն նոր, հա, օրեր առաջ է, հունիսի 16-ին է եկել։ Որ հաստատեցի 21-օրյա այդ ժամկետային դրվակը արդեն խախտվել էր։ Գիտեք ինչպես եղավ, նախաձեռնությունը կոնկրետ մեր հայտնի լրագրող Թակուի Ասլանյանն էր նախաձեռնող եղել, այդ օրերն էր, որ մուտք գործեցին Հայաստանի տարածք, մեր հակառակորդները և Թակուին հրավիրում են մի քնարկում բացօթյա անգլիական այգում, հավաքում էին տարբեր բնագավառի մարդիկ և նաև մեր լրագրողները, նույնիսկ ձեր կոլեգաներից մեկը, հավաքում ենք մի քանի հոգով և մենք զգում ենք, որ Թաքու նախաձեռնությունը շեղվում է իր բուն հունից, այսինքն եթե մարդը մտահոգություն էր ուզում հայտներ և ուզում էր ճիշտ ուղու տաներ, որ եկեք մի բան անենք, որ սենց չլինի, չեմ բացառում, եղել են մարդիկ, որոնք փորձում էին միտումնավոր տանեին ուրիշ ուղղությամբ, բայց մենք լրագրողներով կարողացանք միավորել, կոնսոլիդացվել, հետո մենք նախաձեռնեցինք, որ եկեք հարցը վերջիվերջո մենք վերցնենք մեր ձեռը, գոնե դիմենք կառավարությանը, որ իրանք թողնեն մեզ նայեն ինչ է իրականում, այնտեղ կատարվում և բացեցինք խումբ, ժնասած խմբում համարյա 200 հոգի մարդ է, բայց ստորագրավակի մասնակցեց 60 հոգի, ես շատ շնորհակալ եմ նույնիսկ այն լրագրողներին, որ Ամերիկայից նույնիսկ թվային ստորագրություններ ուղարկեցին, մասնակցեցին ակտիվ և Ռուսաստանի և Ուկրաինայի մեր այլ լրագրողները, հայտնի փորձառու լրագրողները ու ճանաչված լրագրողներին, ոչ թե ասենք ինչ-որ նոր սկսնական բան։ Այսինքն լրագրողներ կան, ես ներողություն եմ խնդրում, պարոն Մովսեսյան, ձեր խմբում և հիմա արդեն հասարակական կազմակերպությունում, որի մասին կխոսենք, որոնք որ տարիներ շարունակ լուսաբանել են այդ թվում նաև սահմանային բանակի հետ կապված, այո, դուք էլ հենց բանակի հետ կապված խնդիրները, մեր անվտանգության հետ կապված խնդիրները իրենք տեղում լուսաբանել են և ավելի լավ, քան այդ լրագրողները չգիտեն, թե ինչն է կարելի, ինչի մասին խոսել, ինչի մասին ոչ։ Գիտեք ինչն է ցավալի, ինքս օրինելով ժամանակին պաշտպանության նախարարության աշխատակից, մենք օրինակ հավատարմագրում էինք և կար հասկացողություն, ակրեդիտացիա, և որ մարդիկ ուղարկում էին իրենց կենսագրականը, և կենսագրականը նայելով մենք նայում էինք, արդյոք արժե կամ չարժե մարդու հրավերը սահմանամերձ, բայց մեզ նույնիսկ չառաջարկեցին ինչ-որ սիվիներ ուղարկին կամ ընդհանրապես, մեզ պարզապես մերժեցին, մեզ նույնիսկ պաստորեն չթողեցին ուղարկել այդ թղթերը, չզրուցեցին ոչ մեկիսին։ Բայց ինչ պատճառաբանությամբ, ինչև հիմա պատճառաբանությունը, ինչ իրանց նամակի մեջ նպատակահարմար չենք գտնում, այսինքն չկան տեղ ուրիշ որևէ, բայց զուգահեռ չեմ ուզում ոչ մեկին անձամբ վիրավորել, թողնում են լապշինին, կան փաստեր, կարա կերա Facebook-ը նայեք, որ ինքը նկարանում է Մարգարայի սահմանամերձ արգելված գոտին, ուրիշ տեղ, Դանիել Հովհաննիսյանը, ինքը ով է պաշտոնով։ Ինքը
բոլոր մասնագիտությունների գծով իմ այս առումը դրել։ Իրան թողնում են դնալ բարձրանալ դիրքեր, ես չեմ ուզում ոչ մեկի հետևից, ոչ մեկի, դա նախանձախնդրություն կամ նախանձ կամ որևէ բան չի, բայց եկեք ասենք, եթե մենք ունենք հավասար իրավանորեն և բարոյապես հավասար լրատվական դաշտ, ինչի ասենք Էմի լրատվամիջոցի լրագրողը չի կարա գնա, մյուսը կարա գնա, կամ մյուս ՀԿ-ի նախագահ կամ ով է ինչ կամ բլոգերները։ Այո, այսինքն բլոգերները կարող են գնալ, իսկ այո, լրատվամիջոցի բլոգերները գնում են, կա ասեմ ռուսամետ նույնիսկ մի հատ շարժման բլոգեր, չեմ էլ ուզում գովազդ ասվելու իր ալիքը, նաև որ ասեմ, ինքը գնում է, նկարանում է եւ Գեղարքունիքում եւ ու մատուցում է, այսինքն եթե օրինակ հիմա ասենք խոսքի օրինակ, չեմ որ լրատվամիջոցը ասեմ, որ օրինակ գնա այնտեղ, իրեն ասեն, չէ, ոյ ինչ-ինչ գործունես։ Նման դեպքը անցած տարի էր, օրինակ մեր հայտնի ելի լրագրող Նարինե Կիրակոսյանը եղավ, երբ պատերազմի ժամանակ փորձեց նկարահանել եւ իրան փաստորեն խոչընդոտում էին, ինչ որ հրավիրել էին ԱԱՑ կամ բայց ինչի։ Կամ ինչի՞ համար։ Իսկ պարոն Մովսեսյան, պատճառաբանությունը ըստայության նպատակահարմար չէ, ուրիշ որևէ պատճառաբանություն չկա։ Եվ այս նախաձեռնությունը լրագրողների որոշեցիք վերածել հասարակական կազմակերպության, հա, հանուն 4-րդ իշխանության, հենց այս անունով։ Տարբերությունը ո՞րն է, այսինքն եթե լրատվամիջոցներին ու լրագրողներին չեն թույլ տալիս, հասարակական կազմակերպությունը ունի այստեղ ինչ-որ տարբերություն։ Գիտեք, իրավանական առումով տարբերությունը արդեն էական շոշափելի է, որտեղ նայեք, եթե անհատ լրագրողներ են, փաստացի դա խումբ է մարդկանց և շատ հեշտ է, ինչպես ասում են, իրանց առանձին կամ կոտրել, կամ ծրել, կամ լուրջ չեն վերաբերում, մտեմ նույնիսկ եկեք այսպես խնդալու մի դրվակ պատմեմ, եւ որ ինձ նամակ եկավ Բագրատ Մովսիսյանի աննով նամակին, բայց գրած էր հարգելի Թակուի Ասլանյան։ Գիտեք, եթե մարդ ուղարկում ասենք Բագրատ Մովսեսյանին, Թակուի Ասլանյանին, դեպի առաջին էր ինքը տեղ ստորագրված։ Այո, սա կառավարությունից, հա՞, նամակը։ Կիքսեր կարելի է թույլ տալ, հիմա նրանք ասում են կարող է մարդիկ են, տենց հավաքրել են, նույնիսկ չեն էլ նայել ով է ինչը, հասարակական կազմակերպությունը իրավաբանական անձ է, և արդեն այդտեղ կան որոշակի իրավունքներ, պարտականություններ պետության կողմից եւ հասարակական այս կառույցի, որտեղ մենք ունարել ենք շողով, մենք գրանցվել ենք, գրանցում ստացել ենք եւ անտեսել հասարակական կազմակերպությունը, արդեն դա եւս կխոսի դրա մասին, որքանով է մեր պետությունը դարեր ժողովար, որտեղ եթե ժամանակի նույնիսկ ՀԿ-ները, եթե ինչ-որ մի բաներ են ու բարձրացնում էին, միջև եվրոպաներ կամ ամերիկաներ, հիմա եթե ՀԿ-ն սկսեն ճնշումներ ենթարկել, բնականաբար նույն գործընթացը պետք է իմաց սկսվի։ Պիտի, ենթադրվում է, որ պիտի, այո, լավ նշեցիք, ցանկալի որ չլինի, բայց հա։ Այո, ցանկալի է, որ չլինի, բայց պիտի լինի։ Ես ուզում եմ, պարոն Մովսեսյան, մի այսպիսի հարց տամ, լրագրողական համայնք ասվածը ըստ ձեզ ինչքանով է համախմբված, և հիմա բաղական շատ կան, չէ՞, կազմակերպություններ լրագրողական, կա նրանց հետ արդյոք որոշակի համագործակցություն, և դուք համախմբված համարում եք, որովհետև կարծես եթե համախմբված լինեին, այսպես դաշտը այսքան բաժանված չէր լինի իմ տպավորությամբ։ Դուք ճիշտ նկատեցիք, դաշտը սարսափելի բաժանված, սարսափելի, ոչ թե համախմբված, այլ բաժանված, ընդ որում նույնիսկ նույն լրատվամիջոցի ներսը շատ անգամ։ Ես օրինակ ասեմ, որ մեր ստորագրավաքին փաստացի ոչ մի այլ կառույց չմիացավ այդպես էլ, փորձ եղավ, ասեցի մենք նայենք, բայց մինչև հիմա նայում են, դիտարկում են, մենք իհարկե պատրաստ ենք բոլոր համապատասխան միությունների, հարմիությունների և այլ կառույցների հետ լրատվական աշխատելու, բայց մենք ուզում ենք նաև իրանցից էլ զգանք, իրանք պատրաստ են մեր հետ։ Գիտեք, սա չի ստեղծել կառույցը, որ ինչ-որ յոգան, ինչպես ասում են, ժողովրդական ձևով իր վրա քաշի կամ փորձի ինչ-որ մի բան անի, բայց նայեք, հիմնադիրները 5 հոգի են, հիմա արդեն ով կմիանա որպես անդամ, որոնք տարբեր լրատվամիջոցներ են, տարբեր քաղաքական հայացք, այստեղ մեր մոտ ընդհանրապես քաղաքականություն չի շոշափում, բայց տարբեր հայացքների տեր մարդիկ են, իրենց համար կարևոր է եղել հենց լրագրողի շահերը պաշտպանելը, ու մեր խումբը երբ որ ստեղծվեց 2 ամսվա ընթացքում մեր խմբում արձագանքեցինք մի քանի խախտումներ, օրինակ թերթի նկատմամբ, հրապարակ թերթի նկատմամբ,
Ու ի՞նչն է հետաքրքիր, նույն ստորագրավակը 192-200 հոգուց այդ 60 կորիզը ստորագրեց, բայց կային մարդիկ, որ նայում էին, տեսնում էին այդ հայտարարությունները, մեր հորդորները, ու ոչ մի ձենձուն չկար։ Ցավալի է, որ ժամանակին ազատության համար մարտնչող լրատվամիջոցներից մարդիկ ընդհանրապես մեզ չմիացան։ Այսինքն պարակտում, կարելի ասել, նույնիսկ պարակտում կա։ Այսինքն կոնկուրենցիա չեն ոնց դա անվանել, որովհետև ահա եթե իրանք ինձ են, ուրեմն մենք ինձ ենք անում։ Այսինքն սա փորձում են նորից քաղաքականացնել, թե արդեն քաղաքականացված են, հա, տարբեր լրագրողական կազմակերպությունները կամ ինչպես է սա դիտարկում։ Կարելի ասել, այստեղ ոչ միայն քաղաքականությունը խոսում, այլև ինչի՞ չէ տնտեսական շահեր։ Հա։ Որտեվ ինչու մեկը ինչու մի տեղից ախբյուրս ասնում, միսը մյուս տեղից ինչու։ Կարող է ինչ-որ այլ խնդիրներ կա, ինչու մի գիտեք, մեր մոտ Հայաստանում, եթե անկախ Աստված օճարած է, ինչպես ռուսներին ասում, ռելով պուշկի, ուրեմն արդեն մարդը լռում է։ Դժվար ասել, ով ինչի է դառնում, ինչի համար է այս կամ այն դիրքորոշումը, բայց որ փաստ, որ մենք ունենք այսքան կառույցներ ու լռում էին շատ անգամ, գիտեք, օրինակ Փայլակի մի հայտի դեպքը, նախարարի նախկին նախարարի հետ կապված, ցույց տվեց, որ այո, կային այդտեղ ուրիշ կողմեր, բայց մի քանի օրից նոր ինչ-որ մի լրագրողական միության կողմից ինչ-որ հայտարարություն, մի քանի օրից։ Գիտեք, եթե մենք հաշվի առնենք մարդկային առումով, որ իրանք տենց չի, որ ամբողջ օրը լրատվոսի մեջ են, աշխատում են, վազվզում են, իրանք նստած եւ իրանք օֆիսում շատ անգամ, բայց իրանք կարող են ավելի շուտ, ավելի կարելի ձեռնարկել, ոչ թե արդեն եվրոպոր լրատվական մասան արդեն բարձրացավ ոտքի, ինչպես հետ ընթաց արդեն ինչ-որ ձեն անի, օպերատիվ պիտի լինի։ Օպերատիվություն չկա մեկ։ Երկրորդ, այդ նույն ձեր ասած համերաշխություն, միասնականություն չկա, որովհետև ահա լավ են արել, լավ չեն արել, ես էլի եմ թողում էթիկական կողմեր, ով ուրիշ ինչի են, եթե մենք կանդրադառնանք եւ այսօր ուսում, բայց եթե խնդիր կա, խնդիրը պետք է միանգամից բարձրացվի, ոչ թե ժամը անց։ Այո։ Վերջում լրագրության հենց 4-րդ իշխանության կարևոր առաջին մի կետը, հա, կանոններից մեկը հենց այդ ժամանակին արձագանքն է, որովհետև եթե նույնիսկ գրում ես, դու պիտի գրես ճիշտ ժամանակին, հետո արդեն դա դրականություն կամ պատմության հարցանագրում է դառնում։ Շնորհակալ եմ, պարոն Մովսեսյան։ Փաստորեն հիմա արդեն ունենք հասարակական կազմակերպություն հանուն 4-րդ իշխանության։ Շատ հետաքրքիր, շատ պրոֆեսիոնալ կազմով, նաև դուք նշեցիք համա հիմնադիրներին, մարդիկ, ովքեր տարիներ, տասնամյակներ աշխատել են տարբեր լրատվամիջոցներում եւ շատ կարեւոր թեմաներ են լուսաբանել, ըստեյության պահելով միշտ առաջնայինը համարելով իսկապես հայրենիքի, պետության, հա, շահը եւ նաեւ լրագրողի մասնագիտության նկատմամբ այդ հատուկ առանձնահատուկ հենց հարգանքը։ Ինչ խնդիրները, որոնք են առաջին խնդիրները, որոնք դնում է այս կազմակերպությունը իր առաջ եւ ինչպես պիտի գործի։ Առաջին կարևոր խնդիրը օպերատիվության եւ լրագրողների շահերի պաշտպանությունն է, միան, նախևառ գործունեությանը, ողնաշարը, լրագրողների ազատ գործունեության, անձնական նույնիսկ անվտանգության, խոսքի ազատության եւ տեղեկատվության ապահովման այդ իրականությունը, դա է մեր խնդիրը, այսինքն մենք մի քիչ լայն ենք վերցնում, բայց պիտի լրագրողի թույլ տանք, որ ինքը գործի, աշխատի եւ չվախենա, որ իրանք գլխին կբամփեն կոմպյուտերսից։ Եթե գիտեք, իստեղ անդրադառնամ, եթե լրագրողը ոչ կորեկտ վարկակից է վերում, դա այլ հարց է, բայց եթե ինքը իր աշխատանքի հետ կապված, գործունեության հետ կապված է դուժում, այո, մենք պետք է ապահովենք օպերատիվ աշխատանք, պաշտպանություն, մենք պետք է փորձենք պաշտպանել, բարձրաձայնել։ Թիվ 1 խնդիրը մենք ունենալու ենք եւ մեր նպատակը իրապաշտպանների ներգրավումն է, համագործակցությունը իրապաշտպան կազմակերպությունների, փաստաբանների հետ, որ կարողանանք իրանց միջոցով օպերատիվ արձագանքենք իրավական գնահատական տանք ու ինչքան հնարավոր շուտ, այսինքն օպերատիվությունը պետք է մենք ապահովենք։ Այո, սա շատ կարևոր բան է, ասում եմ։ Այսինքն մենք փորձենք, բայց դա կապված է թե ինչքանով է մեր նաև իրոք լրատվական դաշտներ պատրաստ դառնալ լրատվական դաշտի 911-ը, կոպիտ ասած։ Չենք ուզենա սենց ամպագորգոր հայտարարություն անենք, բայց
եթե մենք չփորձենք մի քիչ ավելի իմպուլսային հարցերը բարձրացնենք, դա կդառնա նույն վիճակը, ինչ որ արդեն 3 տարի է տիրում է, որովհետև եթե արդեն այսօր մենք ունենք նույնիսկ 2 ամսա մեջ ազդակներ լուրջ, մենք չենք կարա բացառենք, որ հետագայում ավելի ուժեղ ռեպրեսիվ միջոցներ կրնեն լրատվական դաշտի հանդեպ։ Դե արդեն խոսափողը գողանալուց կսա ծամենի։ Սուզի Բադոյանի օրինակ նյութերը նայում ես քարոզարշավի ժամանակ, դեր ես երեք իմ Facebook-յան էջում գիսվեցի այդ վիդեոյով, հետո Սուզին արձագանքեց, որտեղ ինքը արդեն ասում ես հոգնել եմ այդ process-ից, այդ ոստիկանության այդ տանել վերել հարցը փորձերից, որտեղ եթե ասենք այս կամ այն քաղաքական ուժի ներկայացուցիչ կամ իրանց միտինգի հավաքված մարդը լրագրողին ասում է, ես քո գլուխը կփոկեմ կամ կջարդեմ կամ չեմ ինչ լրագրողին։ Ինչի՞ համար, որ մարդը հարցը զրույցը վերցնի։ Այո։ Մենք քրեական ուրիշ գրքով։ Հիմա դա եթե լիներ ասենք 4-5 տարի առաջ կամ 10-12 տարի առաջ։ Կամ նույնիսկ առաջին նախագահի ժամանակ։ Դա նորմալ կընդունվեր, իհարկե ոչ։ Դա մասին ամբողջ աշխարհը կբարձրացներ, ինչ որ կգային այդտեղ կսովորացնեին ղեկավարությունը, թե դուք խոսքի ազատությունը ոտնարում եք կամ դից կամ այնպես եք անում, իսկ լրագրողները լրատվականի ուժը միասնությունը ինչի՞ մի հատ մի ամուր բան չեն անում։ Այո։ Չէ, որովհետև համարում են, որ Սուզի Բադոյան այն քաղաքական ուժի ներկայացուցիչն է, կարելի է լռել։ Սա շատ իսկապես կարևոր կետ է եւ շատ ուրախ եմ, որ հենց այս կազմակերպության են սկզբում դուք սա, այսինքն մեթոդը ճիշտ շատ ընտրված է, կարծում եմ իրավապաշտպան իրավաբանների ներգրավելով, որովհետեւ մենք ամեն անգամ տեսնում ենք նույն հենց ձեր նշած դեպքը Սյուզի Բադոյանի հետ կապված, խոսում ենք, վրթովում ենք, քննարկում ենք, բայց մենք հասկանում ենք, որ մարդիկ, նաև շատերը, ուղղակի որոշում են, հա, նայում են, որոշում են, դե լավ, այս ժուռնալիստն էլ այսպես է խոսում, շատ է հարց տալիս եւ այլն, այսինքն մասնագիտական առումով դնում են քննարկման։ Իսկ եթե այդ մարդիկ իմանան, որ ամեն մի նման արտահայտության համար իրենք ստիպված պիտի լինեն անընդհատ դատարաններում պարզաբանումներ տալ, արդեն ավելի զգոն կլինեն։ Այսինքն իսկ կան արդեն արձագանքներ, հա, իրավապաշտպաններից կամ իրավաբաններից, բան ասեցա։ Այսինքն համագործակցություն, թե դեռ քանի որ դեռ 21-ին արդեն են գրանցում օֆիցիոս ստացած, ինչպես ասում դեռ շատ տակ ենք, նույն փեջից դուրս եկել, դա եղել է փաստացի 5-7-ի, թե 6-7-ի, բայց արդեն մեր թիմակիցները մեր խումբ արդեն աշխատում այդ ուղղությամբ, հույսով եմ արդեն կլինի արդյունքներ։ Ես նորից եմ կրկնում, ստեղ ամենակարևորը, որ մենք պաշտպանենք լրագրողներին օրենքի սահմաններով եւ նույնիսկ օրենքի խստությամբ։ Ինչ վերաբերում է, որ էթիկայի նորմերին, դա մենք եւս կարեւորում ենք, որտեղ դուք նշեցիք, որ այսինքն նաեւ ժուռնալիստները, այո, ժուռնալիստները պետք է հասկանա, գիտեք, մենք բոլորը մարդ ենք, մենք հասկանում ենք, մենք կարող ենք վրթովացնենք, մենք կարող ենք քաղաքապահապես այս կամ այն ինչ որ դիրքորոշում ունենանք, մեր համար կարող է ընդունելի չլինի այդ մարդու հայտարարություն ասվածը, կարող է կլինի քաղաքական մի բանով դու ուրիշ, բայց լրագրողն է պետք է հասկանա, եթե ինքը ծամանը անցնում այդ կարմինգից, ինքը չպիտի անցնի, որպեսզի ինքն էլ պաշտպանված լինի, որովհետև ինքը պիտի հասկանա մարդու դիմացինի, նյուզմեկերի անձնական իրավունքներ կա, եթե ինքը խախտում է, եթե ինքը մտնում է իր անձնական բանի մեջ, ինքը կարող է շատ ուժեղ բնականա հակադարձ ունենա եւ իր անձնական արդեն կյանքը դուժի, դրա համար պետք չի այդ կարմիր գծեր ասեմ, դրա համար չի նշանակում, որ պիտի լռել կամ բան չխոսել, ոչ, պետք է կարողանալ այնպես անել, որ չի վիրավորես, չկպնես անձնականի։ Գործնականը իր աշխատանքը կամ իր ինչ որ, եթե նույնիսկ ընտանեկան, բայց գործնականի հետ է կապված, այո, թույլատրել է, բայց ոչ թե այսօրվա նման ամբողջ քաղաքական դաշտը, ամբողջ լրատվական ողողված այս կամ այն ինչ որ անձի քաղաքական կամ այլ գործի հարսանիքներով կամ բաներով կամ ով ինչ արեց, ով ինչ նվեր տվեց։ Գիտեք, փաստացի մենք շատ անգամ այս այս թեմաներով շեղվում ենք իրական խնդիրներից Հայաստանի հետ կապված։ Նայում ես լրահոսը, սահմանի դեպքի միջադեպքերին, բայց ամբողջ մեր կիրակնօրյա լրահոսը փաստացի ողողված էր, ինչ հակավ, ինչ երկեց ու մետ երկեց, ինչով երկեց։ Մենք մտնում ենք այն ամենաէժան երկրների, ցածր որակի երկրների էժան լրատվամիջոցներ, նույնիսկ պապարացի չէ։ Չեմ ուտ ասենք էլի ու համեմատեմ, այդպես չի լրատվամիջոցների շատ անգամ բան ենք։ Հա, հասկանալի ընթերցվածությունը շատ է։
Գիտեք, պետք է նաև լրագրողը մի բան հասկանա, ցավոք սրտի այդքան տարիների ընթացքում մենք կորցնում ենք նիշը կամաց-կամաց, նշաձողը իջեցնում է մեր, պետք է մենք լրագրողները մարդկանց, ընթերցողին բարձրացնենք, նույնիսկ դաստիարակենք, որը մեր դաստիարակչական ֆունկցիա։ Եթե տեսնում ենք լրագրողը լպիշ հարց է տալի, այն մարդը 1, 2, 3 պատասխան չպատասխանելով երրորդ անգամ կոպտում է, այդ դեպքում ոնց գնաց այդ լրագրողի պատասխանը։ Այսինքն ըստեյության այստեղ, եթե արձագանքը միշտ լինելու է համարժեք եւ օբյեկտիվ, այս դեպքում նաեւ լրագրողների, լրագրողական հենց այդ համայնքի համար, հա, ինչ որ առումով դա սթափեցնող մի բան։ Եթե անդրադառնանք, պարոն Մովսեսյան, հիմա սրապակասը իսկապես շատ կա, որովհետև կարծես ինչպես բոլոր դաշտերում լրատվության մեջ էլ ամեն ինչ խառնվել է իրար, դուք շատ ճիշտ նշեցիք, որ կարևոր իրադարձություններից սահմանային մասնավորապես անվտանգային խնդիրներից շեղելու միջոց է, անընդհատ կարողանում ենք տեսնել։ Նպատակ ունեք կամ այդպիսի ծրագիր ունեք ավելի լայն լրագրողների հատ հիմի ներկայացնել, գուցե դեռ նոր է, ինչպես նշեցիք, նախաձեռնությունը նախատեսվում է ինչ-որ լրացուցիչ միջոցառումներ, որպեսզի ավելի շատ մարդիկ իմանան, և ինչ գործիքակազմով է ավելի այսպես արագ ու օպերատիվությունը ապահովելու։ Իհարկե պատրաստում ենք, իհարկե մտադիր ենք, ծրագիր արդեն մշակման փուլում ինչպես ոնց, բայց արդեն մեր գործունեությամբ, արդեն մեր օրինակ Facebook-ի սոցիալական հարթակների հանդիպումների միջոցով մենք կամաց-կամաց մեծացնում ենք։ Ու ասեմ, որ այս նախաձեռնությունը, որ կապված էր պաշտպանության նախարարության հետ, սա չի վերջանա, շարունակվելու է, այսինքն մենք արդեն ներկայացնելու ենք նոր նամակ արդեն հասարակական կազմակերպության կողմից, ոչ թե անհատների հավաքածուի, այլ արդեն կոնկրետ մենք մտադիր ենք էլի ու քանի հարցեր բարձրաձայնել, արդեն մտնելու ենք արդեն տետատետ, արդեն իրանց հետ շփման մեջ, այսինքն մենք փորձելու ենք որքանով օրենքը թույլ է տալի, նույնիսկ պահանջատերներ շատ հարցերում, որ արդեն իրանք հասկանան, որ դա ոչ թե մի խումբ անձանց, արդեն քաղաքացիների նախաձեռնություն, այլ ինչ-որ մի կազմակերպություն, ներկայացնում է թող համարեն ինչ-որ գոնե 10-20-30 լրագրողի, բայց արդեն հասարակական կազմակերպության։ Ու գիտեք ինչն է հարցը, մենք չենք բաժանում կամ չենք մեր կազմակերպության, չենք էլ ուզում հետագայում բանանել, ինչ-որ սա ասենք ես մի լրատվամիջոցից է կամ այն կամ այն, ոչ, մենք չենք նաև ով որտեղից։ Մենք եթե ինքը որպես լրագրող մտահոգված է Հայաստանի ապագայով, եթե ինքը մտահոգված է իրավունքների պաշտպանությամբ և իր մասնագիտական պարտականությունների լիարժեք իրականացման, թող ինքը միանա մեզի, գիտեք, մենք չենք դրել մեզ առջև խնդիր, ինչո դառնանք բազմա հարյուրանոց, հազարանոց, ինչո կարծ, ոչ, մանավանդ մենք ապա քաղաքական ենք, ուզում են թող միանան եւ այն թևերի ներկայացուցիչներ, ավելի լավ։ Այսինքն ամենաբարդը հիմա երևի սա հասկանալի դարձնելն է, չէ՞, որ ապա քաղաքական է հանուն 4-րդ իշխանության եւ միայն հանուն 4-րդ իշխանության, այսինքն քաղաքական որևէ այսպես շերտ չկա։ Ինձ հետաքրքրի մի հարց տվեցին, երբ որ իմացան այս նախաձեռնության եւ արդեն մենք գրանցած ենք, դուք նախագահ Արմեն Սարգսյանի հետ կապ չունենք, ասի իհարկե ոչ, որտեղ ինքը ինչ-որ տես շարժում էր փորձում ստեղծել, թե կա, դու կապ ունեք 4-րդ իշխանություն տելեգրաֆի, ոչ մի։ Չէ, մենք ապա քաղաքական ենք, չենք ուզում քաղաքական, ասենք, գիտեք ինչն է հարցը, լրագրողները կարան լինեն, նորից եմ շեշտում, տաբեր կուսակցության ներկայացուցիչներ, քիչ չեն, դաշնակցական են, երկի մեդիայի որոշ մարդիկ դաշնակցական են, ուրիշ ընդեղ ուրիշ կուսակցության, այդ իրաց անձնական գործն է, բայց լրագրողը պիտի մի ապա քաղաքական, որովհետև իշխանությունը փոխվում է, կարող է նույն իր քաղաքական ուժի ներկայացուցիչը դառնում է պաշտոնյա և ինքը առերեսվում է, ինքը պիտի խնդիր բարձրաձայնի, պիտի ինքը հակառակ, այ գիտեք ինչն է ցավալի մեր մոտ Հայաստանում, ես իմ շնորհակալ եմ իմ խմբագիրների, ժամանակին ունեն իրենց խմբագիր, որ միշտ այդպես են ասում, պիտի լրագրողը խնդիրը տանի արջևում և ուծումնալ մետ մեխանիզները, ոչ թե մեր ու նման ինչսորվա մեծամասին բամբասանքը, կա ասենք երեխաների որդեգրման հարց, կամ սոցիալական, առողջապահական,
տարբեր բնակավայր։ Մենք այսօր ունենք Արցախի բնակչության պատերազմում մասնակցած տղերքի հիմնահարցեր, որ մեծ իմաստություն անտեսված է, ու չի խոսում։ Չի խոսվում։ Չի խոսում։ Ոնց իրենց կարելի է բուժել, ինչ կարելի է անել, հոգեբաններ իրենցով զբաղվում են, թե չէ։ Չի խոսում դրա մասին։ Չի ասեմ ինչի մասին, էլի նույն երկրորդ անգամ չկրկնեմ ինչի մասին է խոսում։ Խնդիրներ պիտի դրվեն։ Մարդիկ պետք է հասկանան, սա է լուծումն, սա է լուծման մեխանիզմները։ Եվ մենք բնականաբար ստեղծում ենք կառույցը, մենք բնականաբար ապակայական ձևով պետք է հարցի լուծում տանք։ Կապ չունի, որ քաղաքական, եթե ինքը ընդդիմություն է այսօրվա ազգային ժողովում, մենք իրան է պետք է հարց տանք, իշխանական թևին էլ պետք է նույն հարցը տանք, արտապարլամենտական խմբերին պետք է բոլորին հավասար հարցերը տանք, պահանջենք, որ իրանք պատասխանեն։ Այսինքն, եթե խնդիրները, խնդրի լուծման պատասխանատուն հիմնականում տվյալ ժամանակահատվածի համար իշխանությունն է, բնականաբար միշտ ցլակներ ավելի իշխանության են ուղղվում, որովհետև իշխանությունից ես պատասխան ուզում, որտեվ ինքն է պատասխանատուն այդ խնդիրների համար։ Երևի այսքանով է, որ ժուռնալիստների ավելի շատ հիմնական հարցերն ու հարցադրումները հենց ուղղվում են իշխանությանը։ Չի համաձայնվի, ճիշտ մասապ կազմանա, դեպ նայեք, ընդդիմությունն էլ, ասես գիտեք, երբ ժամանակին Բարգավաճ Հայաստան կուրսակցության առաջնորդին հարցեր տալի մեր կոլեգաներից Նարեկա Կիրակոսյան, ես հիշում նույնիսկ նախանցած տարի էր, պարոն Ծառուկյանը մի քանի անգամ լուրջ փորձում էր չպատասխանել, այնտեղ ինչ մի քիչ անձնական հարցեր կա, այնտեղ ինչ որ կոալիցիա կազմելու, թե ինչ որ հարաբերությունների հետ ներկայ իշխանությունների հետ 5-6-րդ անգամ, պարզապես Նարեկի բնարությունը գիտեք ոնց է, եւ որ արդեն մի քիչ շատ արդեն հոգին անեց, ջղայնացավ Ծառուկյանը, կոպտեց։ Գիտեք, ստեղ պարագանում հարցեր կան, որ չէ, հանդիմությունից էլ է շատ բան կախված։ Այսինքն, այո, իշխանությունը պատասխանատու, գործադիր իշխանությունը պատասխանատու այս կամային անկայ ոլորտի մասի համար, ազգային ժողովը օրենսդրական դաշտի համար, ընդդիմությունն էլ է, որտեղ ինքը կա պարլամենտում։ Իրանցել է շատ, այսինքն այս օրենքը նույնիսկ լրագողների խոսքի ազատության ինչ-որ սահմանափակումների գովազդի մասին, եթե ասենք ընդդիմությունը հելնում է քվեարկության ժամանակ, հելում գնում է, ինքը պատասխանատու է, ինչի՞ հելար գնացիր։ Կամ քոնը առաջ պնդեր, կամ փոփոխություն առաջարկեր, եթե գնում ես, դու հիմա ի՞նչ ես անում, օրենքին կողմ ես, դեմ ես, թե դու պարզապես քո դեմարշն ես անում։ Չէ, ընդդիմությունը անկախ որ ընդդիմությունն է, ինքը պատասխանատու է, որտեղ ինքը քաղաքական ուժ է։ Եթե մենք խոսում ենք քաղաքական դաշտի մասին, հասարակական դաշտում նույնպես, հիմա եթե ինչ-որ բուժ հաստատության տնօրենը այս կամ այն քաղաքական ուժին, բայց ինքն էլ պիտի հասկանա, որ այս կամ այն իր հայտարարությունը կարող է այս կամ այն անդրադառնալ արդեն իր աշխատանքիցների ապրելաձևի վրա, կամ ընդհանրապես իրանց ամբողջ հիմնարկի վրա, եթե օրինակ ինչ որ մի հիմնարկ բացահայտ ընդդիմադիր է, պիտի իշխանություններից պաշտպանես իրենց, որովհետև եթե դա արդեն դառնում է քաղաքական սոցիալական, ինքը կարող աշատավարձնեն ուժ ստանում, հարկային ինչ որ ճնշումներ են գործադրվում, մեկը մյուս հետ փոխկապակցված, դրա համար մենք փորձենք ամեն ինչ անել, որ ամենապես մեր միջոցով քաղաքական թեմաներ չլինեն։ Եթե ամփոփենք, այ դուք նշեցիք, որ պաշտպանության հենց նախարարությունում եք աշխատել, ինչպես կարելի է վերաբերել առհասարակ այն հաղորդագրություններին պաշտպանության, հա, բլոկի հետ կապված, որոնք վերջին շրջանում ավելի ու ավելի հաճախ են տրվում։ Անընդհատ դուք խոսում եք օպերատիվության մասին, այստեղ 1-2 օր կամ առնվազն կես օր ուշ հայտարարությունները։ Օպերատիվություն, այո, պետք է լինի, բայց ստուգված, հաստատված։ Չէ, իսկ այդ կիսատ տեղեկատվությունը, որովհետև ավելի լավ թող չլինի։ Ավելի լավ չլինի, ես համար, որովհետև գիտեք ինչն է հարցը, օպերատիվություն պետք, օրինակ ես համամիտ եմ նախկին հարցության պետի հետ, Ավետիսյան Վարդանի հետ, ինքը Սեյրան Հովանյան նախարարության ժամանակ եղել, ինքը ուզում էր օպերատիվ արձագանք լիներ, մամուլոաստուլիստներ ավելի հրատապ, դրանից հետո որշակի փորձ տենց եղավ, օպերատիվություն է պետք, օպերատիվություն միանշանակ պետք է, ու պաշտոնական հաղորդագրությունները պետք է լինեն լիարժեք, լիաթոք, որպեսզի հարցեր չառաջանան։ Այո, որովհետև հարցերը բերում են արդեն բամբաս, ձեր նշած, հա, բամբասանքի եւ այլն, իսկ այսօրվա հայտարարություններն ավելի շատ հարցեր են առաջացնում
գոնե պետք է հասկանալ, որ զինծառայողների ընտանիքները, որոնք այդ հատվածում, հա, իրենց երեխաների ծառայություն են անցնում, երբ ասում ես դիտակրակել են ու էլ ոչինչ չես ասում, դա չի կարելի այդպես, հա, եւ այդ հաղորդագրությունը այդպես ավարտվում է, կրակում են մեր դիրքերին։ Շատ անգամ Telegram ալիքները ավելի շուտ են տեղեկատվություն ճիշտ տալի, քան ասենք պաշտպանության նախարարությունը։ Ինչ կապ ունի գիշեր թեր գծերը չեն աշխատում համարյա պաշտպանության նախարարության եւ ուզում ես իրենց հետ խոսես։ Եթե աշխատեն, եթե ինչ որ հերթափոխով, դա արդեն ներքին կարգավորման խնդիր է, աշխատեր, ինչ ձևի կներ։ Այո, վստահություն։ Ու գիտեք, ես չեմ ուզում ինչ որ բնութագիր տամ, խալատն է սիրուսները շատ ցենսիոն բառ են ասում, ես չեմ ուզում ենթադրեմ, որ դա այդ բառը կամ գոնե ենթադրեմ թամալություն, թամալություն կարելի է, եթե բայց օպերատիվ պետք է։ Օպերատիվ։ Եվ այստեղ է, որ 4-րդ իշխանությունը պիտի այդ թափեցնող օղակը լինի։ Բայց պետք է իրենց պատասխանեն, ոչ թե միշտ առավոտյան մենք դες կպատասխանենք տարբերակով կավկի մանակ։ Նույնիսկ։ Շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում Պրոֆակտներ։ Դուք գիտեք, որ մենք մեր տաղավարում խոսում ենք իրավիճակի մասին, խնդիրների մասին, որում գտնվում ենք, վերլուծությունը թողնում ենք բացառապես պրոֆեսիոնալներին։ Գիտեք, երբ մենք խոսում ենք 4-րդ իշխանության, հա, լրագրողների, ժուռնալիստի մասնագիտության մասին, այստեղ վերլուծություններ անելը շատ հեշտ է, որովհետև հասարակությունը տեսնում է այն, ինչ հրամցվում է։ Շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք այս մասնագիտության առանձնահատուկ դերը, ինչու է սա համարվում 4-րդ իշխանություն, այստեղ միայն ազդեցության, այդ ներգործության ազդեցության հատվածը չի, այստեղ շատ կարևոր է հասարակության հանդարտության ադեկվատ լինելու, ամենավտանգավոր իրավիճակներում ինքնատիրապետում ունենալու հարցում 4-րդ իշխանության դերը, որովհետև երբ որ չկա ստույգ ամբողջական ու վստահելի մասնագետի կողմից տրված ինֆորմացիա, այստեղ ամենատարբեր զրույցներն ու հոգեբանական վիճակում գտնվող մարդիկ ու անհատները տարածում են իրենց ինֆորմացիան եւ դրանով լցնում այդ բացը։ Այսպիսի հասարակությունը խուճապային տրամադրությունների ենթարկվում է ամենաշատ։ Խուճապի ու տագնապի մեջ գտնվող հասարակությունները որպես կանոն իրենց խնդիրները չեն կարողանում լուծել։ Մենք այսօր ունենք շատ խնդիրներ, սկսած սահմանից մինչև մեր երկրի հարկն ու վարկը վերագտնելու առումով, եւ այստեղ մեզ ամենաշատ անհրաժեշտ է հանգիստ ու սթափ մտածողություն։ Այսօր մենք հանդիպելու ենք հայկական երկրորդի եթերում, սիրելի հեռուստադիտողներ, այսօր ես ձեզ ունեմ հրաժեշտ տալ, մենք ուզում ենք խնդիրները, իրավիճակը, դրանց միջև եղած տրամաբանական կապը տեսանելի դարձնել նաեւ ձեզ։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։ Ապագան վտանգված ժողովուրդների վերջին խաղաթուղթը վերադաստիրակությունն է։